հաստատ որ հիմա քննարկվում է, իրականում շատ ավելի տկլորացավ։ Առնվազն 5 օր է ավելի մերկ է հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիրը, ապա շրջափակման դրույթը հանվել է պայմանագրից։ Հայաստանն ու Ադրբեջանը խաղաղություն հաստատելուց հետ քայլ են արել։ Չի կարող լինել խաղաղություն առանց կոմունիկացիաների ապա շրջափակման։ Որևէ հակամարտություն լուծված չի լինելու, օդի մեջ մնալու է մի թուղթ, որը Նիկոլ Փաշինյանը օգտագործելու է երևի իր քարոզարշավի ժամանակ։ Բայց խնդիրները, պրոբլեմները, կոնֆլիկտը շարունակելու է մնալ, դամոկլյան սրի պես կախված մնալ։ Որևէ տեղեկություն չկա, թե երբ է այդ կետը հանվել պայմանագրից, ով է եղել նախաձեռնողը և ինչի համար են Երևանն ու Բաքուն այդպիսի որոշում կայացրել։ Իրականում չեմ կարող ասել, միգուցե պարտեր է եղել, դուք սահմանադրություն, մենք այդ կետը կհանենք տարբերակով, բայց բանակցությունները փակ դռների ետևում են ցավոք սրտի, հրապարակային և ոչ հրապարակային դիվանագիտությունը այդ բանակցությունների մի ուղղություն է, կա երկրորդ ուղղություն, Փաշինյան անձնավորությունը, ու պատահական չի, որ ադրբեջանցի պաշտոնյայի խոսքում ոչ թե ասում է բանակցություններում համաձայնություն ենք ձեռբերել, այլ Փաշինյանը խոստացել է սահմանադրությունը 2027-ին փոխել։ Ապա շրջափակման հարցը ապագային թողնելու որոշումը գաղտնազերծած Իլհամ Ալիևի հատուկ բանակնած Էլչին Ամիրբեկովն էր ասել, որ Նիկոլ Փաշինյանը իրենց խոստացել է Հայաստանի սահմանադրության հարցերը լուծել մինչև 2027 թվականը այնպես, որ արդյունքից գոհ մնա Ադրբեջանը։ Ամիրբեկովի այդ հայտարարությունը մինչև հիմա չի հերքել Երևանը։ Հայաստանի ընդդիմությունը չի բացառում, որ Ադրբեջանը դրա դիմաց է համաձայնել պայմանագրից հանել ապա շրջափակման մասին դրույթը, ժամանակավոր ձևացնելով, թե իբր հրաժարվում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքից։ Իհարկե, հիմա փորձելու են ադրբեջանական այդ թեզը Զանգեզուրի միջանցքը շահարկել իշխանությունները, բայց այդ փաստաթղթի վրա, նախագծի վրա, գրված էր խաղաղության և այլն պայմանագիր։ Երբ որ ինչ-որ կետերում համաձայնության չեն հասնում, ոչ թե փորձում են լուծել այդ խնդիրը բանակցություններով, երբ փաստաթուղթը ստորագրելու պահին կարողանան ասել, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև ինչ-որ փաստաթուղթ է ստորագրվել, այդ բոլոր կետերը հերթով հանում են։ Ստացվում է, խնդիրը լուծելու փոխարեն այն պարզապես կարճ ժամանակով հանել է նորակարգից։ Ուրիշ ինչ կետ են հեռացրել խաղաղության պայմանագրի քննարկվող տեքստից, կամ գուցե նոժն են ավելացրել, ընդդիմությունը չգիտի, արդեն մի քանի ամիս է հասանելիություն չունեն հայ-ադրբեջանական առաջարկների փաթեթներին, բայց Գեղամ Մանուկյանի խոսքով մի քանի ամիս առաջ արդեն այդ տեքստերի տողատակերում հնարավոր էր կարդալ Հայաստանի մայր օրենքը փոխելու Բաքվի պահանջը։ Նիկոլ Փաշինյանի համար նոր սահմանադրության նպատակը Ադրբեջանի տրված իր խոստումն է սահմանադրությունից հանել նախաբանը անկախության հռչակագրի մասին հիշատակումը, որն ի դեպ այդ բանակցությունների փաստաթղթում տողատակով նկատելի էր և առաջին իսկ պահի արտգործնախարարության պաշտոնյաներին ասում են, դուք ինչ եք անում, միջազգային պարտավորություն եք ուզում ստանձնել, որ Հայաստանում ի դեռ որևէ մեկը Արցախ պարչասի, որևէ մեկը չհամարձակվի մեր ժողովրդի պատմական իրավունքների մասին խոսի, դեռ ավելի որևէ մեկը չհամարձակվի նույնիսկ հայոց ցեղասպանության հիշատակման մասին անդրադառնա և բազմաթիվ այլ սահմանափակումներ, որը ուղղակի Հայաստանում մեկ այլ մակարդակի դիկտատուրա հաստատելու փորձ է։ Մոտ երկու շաբաթ առաջ են ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավորները նորից դիմել արտգործնախարարություն, որպեսզի վերականգնվի հայ-ադրբեջանական առաջարկների փաթեթներին ծանոթանալու իրենց հնարավորությունը։ ԱԳՆ-ն առայժմ չի պատասխանել։ Թերեզա Կադայևչյան, Աշոտ Մնոյան, Նորայր Հակոբյան, Հայլուր։